Kristallayn, Համովջուր, Պատմական Աղբյուրից։ Երկուսին-երեք ոչ բենզին ունենք, ծուրտեր, բաներ, ոչ մի բան չունենք։ 94 Եթե ես իշխանությունը նույն բանն անում անընդհատ, այդ իշխանությունից պետք է հրաժարվի։ Վերջ, միշտակ ուրի բան։ Եթե լիներ ուրիշ ելք, ես կասեի, լավ, գնանք պարտադրենք, որ ինքը այդ բանն անի։ Իրան արդեն պարտադրել են, ինքը անում է այն, ինչ որ Իրանից պահանջում են։ Եթե Ալիևը մի հատ կարող ասի, թե ես ինչ է պայմանավորվել ենք ասում, էլի չես իզուր տեղը խոսում։ Չէ, ես ասում։ Ուրեմն դու որ պետության շահերն ես պաշտպանում։ Պատմանա, որ մարդը չի հասկանում ու ինքը չի կարողանում։ Ինքը չի կարողանում, չի հասկանում մասին ասած։ Ժամանակին մենք դրանց հոգեբանությունը գիտեինք։ Անընդհատ գնում ենք, հանդիպում ենք։ Մենք կարեսանք դրանց այն ձևյան ենք, որ դրանք խելոք մնան։ Հա, ինչը փոխվեց։ Մարդը մնաց նույն մարդը, հայը մնաց նույն։ Ինչը փոխվեց, որ այսօր լրիվ գնանք մի վեր գեղեմ խոսենք, բոլորն էս այ վախում են արդեն։ Վախ են մտցրել այս ժողովրդի մեջ, թուրքերից, որ թուրքը սենց կանի, թուրքը հենց կանի, չան, այս չանենք, սենց կանի, վերջ տանցրան։ Եթե մենք այդ նույն հոգեբանությամբ, ոնց որ եղել է 15 թվականին, ուրեմն կնշանակի այդ դեպքում նորից նույն ցեղասպանություն։ Բա մենք այդ ազգն ենք, որ դրան գնանք։ Ուրեմն դրա համար ասում եմ, մենք մեր խնդիրը հիմա ինչ ենք մենք, ինչ ենք գալիս ձեզ հետ հանդիպելու։ Միասնությունը ապահովելու, ազգը պիտի միավորվի։ Երբ որ կա արդեն ազգը կհասկանա, թե ընդհանուր խնդիրը լուծում, ոչ թե Բերդավանի հարստանություն, ոչ թե ոսկեպարի հարստանություն, այլ ամբողջ Հայաստանի հարստանություն։ Սա է ամբողջը։ Դե չէ որ կանգնեք ասեք, մենք Բերդավանը կպայենք։ Հա, լավ, Բերդավանը կպայենք։ Չեն կարելի։ Եթե ապրեք, եթե դաները պետք է պայեն, երկինքը պետք է պայեն։ Համար դա բանակ լինի, դա պետք է անպայման ամբողջ ազգը պետք է լինի։ Դա համար մենք իմ ասում ենք։ Այո, դրա համար ասում ենք, եթե տենց է, պետք է հասկանանք, որ այս իշխանության օրոք մենք չենք կարող դա անենք։ Հասարակ հարց է։ Ուրիշ էլ երկ չունեն։ Ոնց է եղել։ Միշտ երբ որ պարտություն է կրել իշխանությունը, հեռացել է։ Իհարկե։ Իհարկե։ Լավն է, ապես ինչ որ է, պարտվել է։ Դուք ղեկավար, վարչության պետ եք եղել, ձեր գնահատականը ո՞նն էր։ Ո՞նց էին ձեզ որոշում, լավն եք թե լավը չեք։ Ձեր արդյունքով, չէ՞ աշխատանք եք ձեր։ Ահա։ Հիմա ի՞նչ աշխատանքի արդյունք ունենք այս մարդից։ Ոչ մի։ Հա, պարստոս են։ Թոշակները ձեր բարձացրել, հա՞։ Բարձրացրել։ Գալիս է։ Սահմանադրությունը չեն լսում ժողովրդին։ Գալիս են իրանց խոսք ասում, իրոք Ոնոք ասում, եթե ես իմացել եմ, որ եկել է ոսկե, բայց ես էլ կնեին դիխում, եք թշնամի չեն։ Ես էլ հարցեր ունեի, գնամ մի հատ լայս, մենք էլ այդ մարդկանց հետ։ Թաքուն, առանց ասելու, առանց որևէ բան եկել են ոսկե պարտ եմ ասել, ես ոսկե պարի ժողովրդի 60-70% ես ճանաչում։ Այդ դահլիճը նստած ինչքան նայում եմ, ծանոթ մարդ չկա։ Մենակ հավաքել էին այդ, ասենք, գյուղապետերին կամ չգիտեմ, իրենց աշխատակիցներին, այդ էր։ Դրա համար
եթե գալիս է խոսելու, հիմա ինչ են ասում ոսկե պարծիներ, ասում էին, մենք արդեն իրեն ասել ենք, մենք ժամանակ ենք տվել, որպեսզի ինքը պատասխան տանի։ Ասում դուք հույս ունեք, որ ինքը գալու է ասի, թե հա, մենք պաշտպանում, մարդը ասեն, բացատրում է, իրան նախարարը, այդ այսպես հայտարարություն չի լինում, այդ ոնց է տեղական ինտակառավարման, այդ Սանոսյան, հա, մարդն ասում է, այդ 4-ը գյուղ ասում է, մեր վարչատարածքային բանում չկան, այդտեղ է, հա, այսքան 30 տարի ոնց էր, որ կային, հիմա չկան, կամ Ադրբեջանը երբեք կանգնել, ասել է, որ էսի Արցվաշենը իմ վարչատարածքային գվանում չկա։ Չի ասել։ Դու քես ես ասել։ Անթատած նականթատ պահանջ ընդ։ Այո, որովհետև մենք էլ պետք է գլուխը կա։ Որովհետև տվող կա։ Այո, ասում գլուխը կա։ Կոպիտ ասած տվող կա։ Պահանջ դելու։ Հա։ Հիմա դուք տալիս եք ես։ Հա, հիմա դրա համար էս է սենց է փնտրել։ Մենք 27-ին Երևանում անցենք կասնելու մեր հրավան։ Արավակի ամբողջ իմաստը լինելու է նա, որ մենք 3 խմբակցություններից պահանջելու ենք, որպեսզի իրենք արդեն սկսեն նրան անվստահություն հայտնելու գործընթացը։ Եթե դա չի ստացվի, եթե նրանք շարունակելու են ԿՊԻ-ի այդ անդամները շարունակելու են նույն քաղաքականությունը, մենք այդ դեպքում ժողովրդին արդեն կոչ ենք անելու անհրաժարտության, որովհետև մենք հստակ տեսնում ենք, թե ինչ է լինելու, սրա շարունակությունը լինելու է ուղակի ազգովի, ոնց որ ասած, պետք է դատապարտված լինենք պատմության։ Այսպիսի իրավիճակ։ Մենք որ ձեր առաջարկները, ձեր կարծիքը շատ կարևոր է, որ մենք այնտեղ, օրինակ ոսկեպարտիներին մենք ասել ենք, որ անպայման հաղորդելու ենք Երևանում, Հայաստանում, ամբողջովին, ինչ է անում ոսկեպարը, ինչի է կանգնել ու պաշտպանելու է Երևանը։ Ես ամուսը մենք ներկայացնում եմ։ Իհարկե, ես գիտեմ, դրա համար եմ ասում։ Ասում են մենք մեկ մարդու նման պատրաստվում ենք կռվել։ Հա։ Հիմա եթե